զորություն եւ այդ զորությունը գործում է սիրելիս դու բաց եք այդ զորության համար այստեղ ավետարանի խոսնակը մի մարդ որին բացված է ավետարանի փառավոր լույսը եւ ավետարանի գաղտնիքները մի մարդ որի խոսքից է շատ է օգտվել երեք ով է օգտվել թող ձեր բացածն Հալելույա Գերակրված կրթված եւ մի աստիճան առաջ գնացած կարող է ձեր թափահարել Հալելույա Մարդիկ չէ Սիրտները տավնել այն բացեք, լսալները տավնել, բացեք, որտեղ ձեզ խոսում է ավետարանի մարդ Այս մարդը ավետարանի մարդ է Ես սիրում եմ նրան, որտեղ ավետարանի մարդ է Ավետարանի փառացուցիչը ցակել է նրա վրա Նա ավետարանի խոսնակ է Ասա ավետարան Ամեն Ավետարանը նշանակում է բարի լուր Մեր հայրը ձեզ համար բարի լուր ունի Իր որդի Հիսուս Քրիստոսի միջոցով Եվ այստեղ է նրա խոսնակը Եկեք բուրըն ծափերով դինավորենք Ավետարանի չկեք հոմ Լևոն Սարտորյա Դուք հրաշալի հողի ունեք, Ալելույա, Աստծո զորավորմա, ամեն, Ալելույա Ես այսօր խոսելու եմ հաղթական կյանքի մասին Իրեք, այս 2 տարի առաջ այն ինչ որ Տերը խոսեց իմ սրտի հետ և այն պատգամը որ դրեց իմ սրտում Երևի այդ պատգամի անունը կարելի է կոչել հաղթական քրիստոնեական կյանք Ես հավատում եմ, որ Տերը մեզ կանչել է հաղթելու Դու կանչված ես հաղթելու Դու ծնված ես հաղթելու համար Դու հաղթող ես Դու ավելի ես քան հաղթող ես Քրիստոսով Չկա իրավիճակ, որտեղ Աստված քո համար պարտություն պատրաստած Լսի սա վերցրու Եթե որևէ բան չվերցնես վերցրու սա Չկա որևէ իրավիճակ, որ երկինքը քո համար որոշած ունի պարտություն Քո կյանքի բոլոր իրավիճակների համար Աստված քո համար հաղթություն անապատասխան Աստված հաղթություն անապատասխան Դու հավատում ես դրան Ես ուզում եմ դա ապացուցեմ Սուրբ գրքով Առաջին Կորինթացիների 15-րդ գլխի 57 խոսքում գրված է Բայց գոհություն Աստծուն որ մեզ հաղթություն է տալիս մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով Հալելույա Այստեղ քո մասին է գրված որ մեզ հաղթություն է տալիս ամեն Սա Պողոս իր մասին չէր խոսում մեզ ինձ ու քեզ մեզ բոլորիս ամեն մեզ հաղթություն է տալիս Հիսուս Քրիստոսով բայց ես ուզում եմ ասել միշտ է հաղթություն տալիս ամեն բանի մեջ ուզում եք այդ տեղն կարդալ մի էջ թերթեք 2 Կորինթացիների 2 գլխի 14 խոսքում տեսնեք բայց գոհություն Աստծուն որ միշտ հաղթող է անում մեզ Հիսուս Քրիստոսով եւ իրեն ճանաչելու հոտը մեզանով հայտնի է անում ամեն տեղ ասա միշտ Սա նշանակում է բոլոր իրավիճակները դու հավատում ես դրան չկա իրավիճակ որտեղ Աստված քո համար պարտություն նախատեսած ամեն դա չի նշանակում որ մենք պարտությունների մեջ չենք լինում եւ չենք անցնում դրանցով բայց նույնիսկ պարտության մեջ Աստված մեզ հաղթություն է տալիս եթե մահվան շուկի ձորով անցնես չարից չվախենաս ես պոետ եմ ամեն ես լսել եմ որ Սուրբ գրքում մի վախեցիր հրահանգը պատգամը մի վախեցիր գիտեք չէ որ Աստվածաշնչում գրված է մի վախեցիր ես լսել եմ որ այդ խոսքը 365 անգամ է գրված ես չեմ հաշվել չգիտեմ ճիշտ է թե սխալ բայց ես հավատում եմ որ հնարավոր է որ Աստված ամեն օրվա համար ասի չվախենաս Ես քեզ հետ եմ Հալելույա Տերը մեզ հաղթություն է տալիս ցանկացած իրավիճակում Մենք վերստին ծնվել ենք հաղթության համար ամեն Պետրոսն ասում է վերստին ծնված լինելով ոչ թե ապականացու սերմից այլ անապականացու Աստծո կենդանի եւ հավիտենական խոսքով ամեն Մենք ծնվել ենք Աստծո կենդանի եւ հավիտենական խոսքից Դա է այն սերմը, որից մենք վերստին ծնվել ենք
Ամեն։ Եփեսացիների 2:10 խոսքում ասում է մենք նորից ստեղծված ենք բարի գործերի համար Հիսուս Քրիստոսով։ Ամեն։ Նոր ստեղծված ենք, եւս նոր ստեղծված ենք, Աստծո ձեռագործն ենք, նոր ստեղծված ենք, սա չի վերաբերվում մեր ադամական ծնունդին, մեր հորից ու մորից ծնունդին, սա վերաբերվում է վերստին ծնունդին։ Երբ մենք Աստծո հավիտենական խոսքից, կենդանի հավիտենական խոսքից վերստին ծնվեցինք Աստծո փառքի համար։ Ամեն։ Հալելույա։ Եվ այդ խոսքը կենդանի է եւ զորեղ։ Այդ խոսքը հոգի եւ կյանք է Հիսուսն ասեց։ Ամեն։ Չկա իրավիճակ, որին չկարողանա հաղթի այդ խոսքը։ Եվ չկա իրավիճակ, որ կարողանա հաղթի այդ խոսքին։ Դու ծնվել ես այդ խոսքից։ Դու ծնվել ես հաղթելու համար։ Ամեն։ Քո միջինը ավելի զորավոր է, քան ցանկացած իրավիճակ, որի առաջ դու կանգնելու ես։ Դա Աստծո խոսքն է, որ քո մեջ է, որից դու ծնվել ես, որը բնակվում է քո մեջ։ Ամեն։ Հալելույա։ Հալելույա։ Դու անհաղթելի ես։ Նիպավիճ։ Ամեն։ Դու հավատում ես դրան։ Ամեն։ Հալելույա։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Շնորհակալություն Աստծուն իր խոստումների համար։ Ամենամեծ ու պատվական խոստումների համար։ Որովհետև մենք հավատում ենք Աստծո խոսքին եւ ամենամեծ ու պատվական խոստումներին, որովհետև հավատքը լսելուց է լսելը Աստծո խոսքին։ Ամեն։ Ես նույն Եբրայեցիներից մի համար ընթերցենք։ Եբրայեցիների ուրեմն 9-րդ գլխի 14 խոսքում գրված է. Էլ որքան ավելի Քրիստոսի արյունը, որ հավիտենական հոգու ձեռքով իր անձը անարատ պատարակ մատուցեց Աստծուն, պիտի սրբի ձեր խղճմտանքը մեռած գործերից կենդանի Աստծուն պաշտելու։ Ես խոսում եմ հաղթության մասին։ Ամեն։ Եկեք մի անգամ ընթերցենք։ Էլ որքան ավելի Հիսուս Քրիստոսի արյունը, հալելույա, որ հավիտենական հոգու ձեռքով իր անձը պատարակ մատուցեց Աստծուն, ամեն, Հիսուսի արյունը թափվեց մեր մեղքերի թողության համար, ամեն, բայց ոչ միայն գրված է, ոչ միայն, Հիսուսի արյունը մեր մեղքերը մենակ չմաքրեց, Հիսուսի արյունով մենք չմաքրվեցինք ու ուղղակի նրա արյունով, նրա շնորհքով ձրի չարդարացանք, այստեղ ուրիշ խոսք կա գրված։ Պիտի սրբի ձեր խղճմտանքը մեռած գործերից կենդանի Աստծուն պաշտելու համար։ Աստված քեզ ստեղծել է, դու վերստին ծնվել ես կենդանի Աստծուն ծառայելու համար։ Для служения живого Бога, պաշտելու բառը գրված է կենդանի Աստծուն ծառայելու համար։ Եվ ծառայությունը, որի մեջ մենք կանչված ենք ծառայենք կենդանի Աստծուն, դա հաղթական քրիստոնեական կյանքն է։ Դա հաղթությունն է մեր կյանքի բոլոր իրավիճակներում, ցանկացած իրավիճակ։ Ամեն։ Մենք կանդրադառնանք ստեղ, բայց եկեք ուղղակի մի տեղ ընթերցենք ու շարունակենք։ Առաջին Հովհաննես 5-րդ գլխում գրված է։ Առաջին Հովհաննես 5-րդ գլխի 4-րդ խոսքում գրված է. Քանի որ այն ամենը, որ Աստծուց է ծնված, հաղթում է աշխարհին։ Եվ սա է հաղթությունը, որ հաղթում է աշխարհին, այսինքն ձեր հավատքը։ Ամեն Աստծուց ծնված ծնվել է, որ հաղթի աշխարհին։ Կողքինիդ ասա, դու ծնված ես, որ հաղթես աշխարհին։ Ես չգիտեմ դու քո հորից մորից խի ես ծնվել, բայց դու վերստին ծնվել ես, որ հաղթես աշխարհին։ Հալելույա։ Ես չգիտեմ քո հերնումերը ինչ նպատակ եւ փափագ են ունեցել, ինչ իղձեր են կապել քո ծնունդի հետ, բայց Աստված քեզ վերստին ծնվել է, որ դու հաղթես աշխարհին։ Հալելույա։ Եվ հավատքը, որ Աստված դրել է քո մեջ, հաղթում է այս աշխարհին։ Ամեն։ Հալելույա։ Հալելույա։
Դրա համար Հիսուսի արյունը մեր խշմտանքները սրբում է, որպեսզի մենք մեռած գործերից, կարծում եմ մեռած գործեր բառը ինքը իրան մեկնաբանում է, անպտուղ գործերից, անիմաստ գործերից, Սատանան այսօր միլիոնավոր քրիստոնյաների խաբել է, Սատանան նույն ձեռագիրն է օգտագործում դարեր շարունակ, Սատանան իմպրովիզացիա չի կարող անել, ամեն, մենք մտածում ենք, որանք մտածում ենք, գիտեք, կրոնը սատանային ենքան է զորացրել, ենքան է մեծացրել, ենքան է ուժեղացրել և մտածում են, որ սատանան են ընկած հրեշտակապետն էր, որ փառքի մեջ է առավոտը ծագեցնող արուսյակը, չէ՞, Աստծո դրախտի մեջ հանգակին քարերով և այլն, բոլոր շնորհքներով և տաղանդներով և գիտեք այդ նույն տաղանդավորն է, ոչ, նա ընկավ այդ փառքից, նա ընկավ այդ փառքից և կորցրեց իր փառքը, կորցրեց իր տաղանդներն ու կարողությունները և նա մի տաղանդ ունի, խաբի, այս աշխարհը մոլորեցնող, ամեն, խիալ, մոլորեցնող, որովհետև խաբեության վարպետ է, նայա, Եվ Աստծո խոսքն ասում է, երկրորդ Կորինթացիներին մի քիչ առաջ ընդգծած հատվածից վերև մի քիչ վերև գրված է։ Եվ մենք սատանայի խորհուրդներին անտեղյակ չենք։ Սատանայի գործերին անտեղյակ չենք։ Խի, որովհետև մենք Սուրբ Հոգով մկրտված վերստին ծնված Աստծո որդիներ ենք։ Որովհետև մեզ տրված իմանալ երկնքի թագավորության խորհուրդները։ Որովհետև մենք Քրիստոսի միտք ունենք։ Երկրորդ Կորինթացիների 4-րդ գլխում գրված է, բայց դուք Քրիստոսի միտք ունեք։ Ամեն։ Որտեղ մենք Աստծո հոգին ունենք, որ ամեն բան քննում է։ Ամեն, հալելույա, փառք Հիսուսին։ Եվ այդ սատանան այն նույն ձեռագիրը, որ կիրառեց Եդեմական պարտեզում, հիշում եք ինչ ասեց, խաբեց մարդուն, խաբեց Եվային, խաբեց Ադամին։ Ասեց, որ ուտեք, Աստծո պես կրնեք, բայց մարդը Աստծո պես է կրնել։ Ամեն։ Աստված մարդուն իր պատկերով իր նմանության պես ստեղծեց։ Եվ սատանայի ձեռագիրը մինչև հիմա նույնն է։ Անորեն ուզում է խաբի քեզ, որ դու ձեռք բերես այն, ինչ որ բան անելով ձեռք բերես այն, ինչ որ արդեն Աստված քեզ տվել է, ինչ որ դու ունես նրա շնորհքով։ Եվ սատանան միլիոնավոր քրիստոնյաների այսօր երկրի վրա խաբում է, որ մարդիկ վերստին ծնվելուց հետո զբաղվեն գործերով եւ իրանց ամբողջ քրիստոնեական կյանքը վատնեն, օրինակ, որպեսզի ձեռք բերեն Աստծո բարեհաճությունը, որը մենք արդեն ունենք Տիրոջ շնորհքով, որպեսզի ընդունելություն գտնեն Աստծո մոտ, որը մենք արդեն ունենք Տիրոջ շնորհքով։ Ամեն։ Հալելույա։ Հալելույա։ Որպեսզի արդար լինեն Աստծո առաջ, որը մենք ունենք արդեն Տիրոջ շնորհքով։ Մենք ներված մեղավորներ չենք, մենք արդարացած սուրբեր չենք։ Մենք մեղավորության, գիտակցության և մեղքի խղճմտանքով չենք ապրում, որովհետև Հիսուսը մեր խղճմտանքները մաքրեց, որ մենք մեռած գործերից ազատվելով կենդանի Աստծուն ծառայենք, կենդանի գործերով զբաղվենք, մեր նախասահմանությանը ծառայենք, զբաղվենք նրանով, ինչի համար Աստված մեզ կանչել է, ոչ թե նրանով, ինչ Աստված մեզ տվել է, որը մենք պիտի ձեռք բերենք, իբր թե ինչ որ բան անենք։ Դուք հասկանում եք ինչի մասին եմ։ Ամեն, ամեն։ Այսօր շատ քրիստոնյաներ կան երկրի վրա։ Ինչ որ բաներ են անում, օրինակ գալիս են հավաքույթի, որ Աստված իրանց բարեհաճի։ Ոնց որ Աստծո մոտ գալոճկա են դնում։ Ծիճկա են դնում, որ Աստված այսօր էլ է կան։ Սուրբ գիրք են կարդում։ Ովքեր են Սուրբ գիրքը կարդացել կրոնավոր ձևով։ Ես կարդացել եմ։ Ես կարդացել եմ։ Քանի որ պիտի Սուրբ գիրք կարդային, ես բացել եմ, կարդացել եմ, բայց ոչ մի բան չեմ հասկացել, չեմ էլ հիշել, թողել եմ գնացել իմ գործին։ Եվ ոչ մի բան տեղից չի մնացել։ Բայց Սուրբ գիրքը Աստծո խոսքն է, որ մենք պիտի սնվենք։ Ոչ մեկը կերակուրը ուղղակի պտիճկա դնելու համար չի ուտում կամ իմիտացիա անում իբր թե ուտում է։ Սենց կողքից գցի հետև իբր թե կերավ ու գնա իր գործը։ Սա անպտուղ գործ է, մեռած գործ է։ Ամեն։ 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 Հալելույա։
մենք կանչված ենք, որպեսզի մենք իրականացնենք Աստծո ծրագիրը այս երկրին։ Մենք նրա փառքի ներկայացուցիչներն ենք եւ նրա գերբնական զորության դրսեւորումն ենք այս երկրի վրա Հիսուս Քրիստոսի զորավորով։ Հալելույա։ Եվ Աստծո խոսքը այստեղ ասում է նրա որդի Հիսուս Քրիստոսի արյունը, որ հավիտենական հոգու ձեռքով իրանց անարատ պատարակ մատուցեց Աստծուն, պիտի սրբի, Հիսուսի արյունը սրբել է մեր խղճմտանքը, որպեսզի մենք ոչ թե մեղավոր խղճմտանքով, մեղքի գիտակցությամբ, մեղավորության գիտակցությամբ, ինչ որ բաներ անենք, որպեսզի ձեռք բերենք Աստծո բարեհաճությունը, ընդունված լինենք Աստծո մոտ, արդարանանք Աստծո առաջ, Աստված մեզ էլ նայի, մեզ էլ ողորմի, մեզ էլ օգնի, մեզ էլ փրկի, մեզ էլ բժշկի, մեզ էլ ազատագրի։ Լսի, այդ ամեն ինչը դու ունես արդեն Քրիստոսի մեջ, որովհետև Հիսուս Քրիստոսի մեջ Աստված քեզ օրհնեց բոլոր հոգևոր օրհնություններով։ Հալելույա։ Որովհետև նրա վերքերով դու արդեն բժշկված ես, դու հավատքով պիտի վերցնես դա, որովհետև քո միջինը ավելի զորավոր է, քան այս աշխարհի միջինը, դու կանչված ես հաղթելու համար։ Հալելույա։ Աստված քեզ բարեհաճում է, որովհետև դու Հիսուսի մեջ ես արդեն։ Ամեն։ Երկրի վրա չկա որևէ մեկը, որին Աստված նայի ու ասի, ահա իմ որդին, որին ես հավանել եմ։ Ամենակ Հիսուս Քրիստոսն է։ Եվ երբ մենք Հիսուս Քրիստոսի մեջ ենք, Աստված մեզ ասում է, դա է իմ որդին, որին ես հավանել եմ։ Հալելույա։ Դա է իմ որդին, որին ես հավանել եմ։ Խի, ոչ թե որ ինչ որ բան է անում հիմա, այլ որովհետև Քրիստոսի մեջ է, հալելույա։ Հիսուսի մեջ Աստված մեզ հավանել է, Աստված մեզ բարեհաճել է, Աստված մեզ ընդունել է, հալելույա։ Եվ մենք նրա փառքի ներկայացուցիչն ենք եւ նրա գերբնական զորության դրսեւորումը։ Ինչպես նա, այնպես էլ մենք ենք հիմա այս երկրի վրա, հալելույա, հալելույա, փառք Դրա համար ազատվիր մեղած գործերից։ Մի արա բաներ, որ արդեն տրված է քեզ։ Մի արա բաներ ստանալու համար այն ինչ որ արդեն տրված է քեզ։ Հավատքով վերցրու այն ինչ որ տրված է քեզ։ Ամեն։ Մարդիկ կարդում են հին ուխտը եւ վերցնում են հին ուխտի օրինակները ու սկսում են հավատք օրինել։ Գնա 7 անգամ մտիր այս ջրի մեջ ու կբժշկվես։ Դա այն ժամանակ է։ Հիմա ասում է Քրիստոսի վերքերով դու արդեն բժշկված ես։ Ամեն։ Հալելույա։ 10 անգամ Սուրբ Գիրքը կարդայես ինչ բանը կլինի։ 5 անգամ ծոմ պահես ինչ բանը կլինի։ Եվ այլն եւ այլն։ Լսի, մենք օրհնված ենք Հիսուս Քրիստոսի մեջ լինելու պատճառով։ Աստված մեզ օգնեց ամեն հոգևոր օրհնություններով։ Հալելույա։ Հալելույա։ Մենք հիմա մեղքի մահվան օրենքի իշխանության տակ չենք ապրում։ Մենք փրկագրվեցինք, ազատագրվեցինք։ Հիմա Հիսուս Քրիստոսի հետ նստած ենք հոր աջ կողմը, ամեն իշխանությունից, պետությունից, մեղքից, մահից եւ սատանայի ողջ զորությունից բարձր։ Հալելույա։ Հալելույա։ Եվ հիմա մեզ Աստված ուղարկել այստեղ որպես իր դեսպաններ, որպես իր ներկայացուցիչներ, իր լիազոր ներկայացուցիչներ։ Պողոս առաքյալը 2 Կորինթացիներին 5-րդ գլխում ասում է Քրիստոսի կողմից դեսպանություն ենք անում։ Ովքեր? Պողոսը։ Մենք Քրիստոսի կողմից դեսպանություն ենք անում։ Դու Քրիստոսի կողմից դեսպանություն ես անում։ Մենք կանչված ենք այստեղ լինել իր լիազոր ներկայացուցիչը։ Լսի, դու Աստծո դեսանտն ես իջեցված երկրի վրա։ Ամեն։ Դեսանտ հասկանում են բոլորն ինչա, ռուսերեն խոսքադա, բայց արդեն հայացված։ Ես չգիտեմ հայերեն ոնց ասեմ դա։ Հատուկ նշանակության ջոկատը, սպեցնազը, հա? Հալելույա։ Մենք Աստծո բանակն ենք այս երկրի վրա։ Աստված մեզ ուղարկել է, մենք տանդուկ եւ օտար ենք այս երկրի վրա միսիա իրականացնելու համար։ Ոչ թե մեռած գործերով մեր հոգևոր կյանքի մասին մտածելու համար։ Կրոնը խաբել է, որ մենք պիտի գիտես ինչքան բաներ անենք, պատրաստվենք, որ Տերը հավատի մեզ մի օր տանի երկինք։ Եվ այսօր շատ քրիստոնյաների, որ հարցնում ես, ասում ես, դու փրկված ես ցավոք սրտի։ Վերջերս ես իմացա, մի երիտասարդի հարցրել են, մեզ ծանոթ եկեղեցի, դու փրկված ես, ասում իմ առաջնորդներ եք ասել, ես չգիտեմ։
Արդեն գնում ենք ինդուլգենցիաների ժամանակաշրջան, Ռոմի Պապին։ Սա ողբերգություն է։ Հոգևոր տգիտությունը զորություն է սատանայի համար։ Բայց ճշմարտության ճանաչողությունը մեր զորությունն է։ Հոգևոր գիտությունը զորություն է։ Գիտություն ավելացնողը ուժ ավելացնում, Առակաց 24-րդ գլուխ։ Ամեն։ Ալելույա։ Իմ ժողովուրդը գիտություն չունենալու պատճառով բնաչին եղավ։ Այսօր շատ քրիստոնյաների երբ որ հարցնես ասես դու պատրաստ ես հափշտակության։ Այստեղ ովքեր են պատրաստ հիմա հափշտակության։ Եթե հենց հիմա հափշտակություն լինի, դու պատրաստ ես հափշտակել։ Մնացածը պատրաստ չեն։ Ով պատրաստ չի հարցնում եմ, երբ ես պատրաստ լինեմ։ Օրինակ վաղը պատրաստ կլինես։ Մի շաբաթ հետո պատրաստ կլինես։ Գիտես, եթե դու հենց հիմա պատրաստ չես, դու մի տարի հետո էլ պատրաստ չես լինել։ Որովհետև այն հասկացողությունը, որով դու մտածում ես, որ պիտի պատրաստ լինես, դու երբեք պատրաստ չես լինել։ Որովհետև եթե դու չգիտես, որ դու արդեն պատրաստ ես, վերստին ծնվելով դու արդեն պատրաստ ես։ Վերստին ծնվելով անապականացու սերմից, Աստծո կենդանի եւ հավիտենական խոսքից, ունենալով Աստծո էությունը, Աստծո բնույթը եւ կարողությունը նստածելով Հիսուսի աչքովը, դու արդեն պատրաստ ես։ Որովհետև դու ունես երկնքի թագավորությունը քո մեջ, որովհետև դու արդեն երկնքի թագավորության մեջ ես, դու արդեն ունես հավիտենական կյանքը, ու մահից տեղափոխվեցիր կյանքի եւ այլևս դատաստան չես մտնելու։ Ալելույա։ Ալելույա։ Եվ սրան դու ուղղակի պիտի հավատաս։ Ամեն։ Բայց կրոնը խաբել է, որ քրիստոնյաները դե մենք հլա կկարենք։ Բանա, ես հիշում եմ տարիներ առաջ են Պետրոսի խոսքերի հիման վրա քույրիկները համարվում էին տկար անոթ։ Հիշում եք։ Ովքեր են եղել այն ժամանակներում։ Տկար անոթ։ Ասի երբ որ նայում ես այսօր քույրիկներն ինչ տկար անոթ։ Սատանային կճղել մեջից։ Հալելույա։ Հարկ Հիսուսի ճշմարտության ճանաչողությունը զորություն է։ Հալելույա։ Աստծո արքայության մեջ տկար անոթներ չկան։ Աստծո արքայության մեջ կան զորավոր սուրբեր։ Հալելույա։ Քո միջինը ավելին է, քան այս աշխարհի միջինը։ Հալելույա։ Դու ավելի քան հաղթող ես քեզ զորացնող Քրիստոսով։ Հալելույա։ Հարկ Հիսուսի։ Ամեն։ Հովհաննեսն ասում է. ամենը որ Աստծուց ծնված է հաղթում աշխարհին, եւ ի՞նչն է որ հաղթում աշխարհին։ Մեր հավատքը։ Հավատքը։ Ասա հավատք։ Հավատքն է որ հաղթում է աշխարհին։ Ամեն։ Գիտեք, շատերը մտածում են, որ սա է նշանակում, որ Աստծուն հավատալը, քանի որ մենք հավատում ենք Աստծուն, ուրեմն հաղթում է աշխարհին։ Չէ, այստեղ այդպիսի բան գրած չի։ Մենք պիտի սովորենք Աստվածաշունչը, մենք պիտի թույլ տանք, որ Սուրբ Գիրքը խոսի եւ սովորեցնի մեզ եւ Սուրբ Գրքի համարները մեկնաբանի Սուրբ Գրքի խոսքերով։ Հավատքը լսելուց է լսելը Աստծո խոսքից։ Ամեն։ Հավատքը Աստծո խոսքից է։ Եվ ցանկացած իրավիճակի համար համապատասխան հավատք գոյություն ունի։ Հիսուսը ասեց Աստծո հավատք ունեց։ Մարկոս 11:22։ Ամեն։ Ուղղակի Աստծուն հավատալը, այսօր ոմանք ասում են, մենք հավատում ենք Աստծուն։ Ես ասում եմ Սուրբ Գիրքը կարդում եք, ասում են չէ։ Դու չես կարող հավատալ Աստծուն, որտեղ Աստծուն հավատալ նշանակում Աստծո խոսքին հավատալ։ Ամեն։ Հալելույա։ Մարկոս 4-րդ գլխում խոսք կա գրված։ Մատթեոս 13 գլխում, Մարկոս 4-րդ գլխում եւ այլն բոլոր ավետարաններում, Լուկաս ավետարանում գրված է։ Սերմ ցանողը սերմը ցանեց։ Եվ ասում է սերմը դա Աստծո խոսքն է։ Եվ երբ որ սերմը ցանեց, սերմ ցանողը սատանան եկավ եւ սրտի միջից հանեց խոսքը։ Հիշում եք։ Այո։ Սատանան սրտի միջից հանեց։ Եվ այսինքն հողը, որտեղ ցանվում է այդ սերմը, դա մարդու սիրտն է։ Ամեն։ Ամեն։ Սերմը դա Աստծո խոսքն է։ Հավատքը լսելուց է լսելը Աստծո խոսքից։ Սիրելիներ, այս բաները մենք պիտի հասկանանք։ Ես ժամանակ չեմ պատմում, ես ուզում եմ, որ մենք մտնենք սրա մեջ։ Մտնենք հավատքի անատոմիայի մեջ։ Ամեն։ Եթե մենք չհավատանք, չհասկանանք ինչ է հավատք, մենք չենք կարող ունենանք այդ հավատքը։ Ուրեմն,
ամեն տեսակի սերն իր տեսակի պտուղ ա տալիս։ Ասա ամեն։ Ամեն։ Գիտեք, ցանկացած հողագործ սերնացան, ձեզնից շատերը կարծեմ զբաղվում են հողագործությամբ։ Սոսի հետ երբ խոսում եմ, ասում եմ գյուղացի մարդեն։ Համարելով այդ խոսքը, ճիշտ ընդունելով այդ խոսքը, ձեզնից շատերը զբաղվում են հողագործությամբ կամ ծանոթ են, մոտիկ են հողագործությամբ։ Եթե դու ուզում ես ոլոր քաղել լոբի, հա, դու հաստատ ոսկ չես վարում, ցանում։ Ամեն։ Եթե դու ուզում ես գարի հնձես, ցորեն չես ցանում։ Եվ հակառակ։ Ամեն։ Եթե դու ուզում ես պամիդոր հավաքես, բադրջանի շիթիլներ չես դնում։ Ամեն։ Որտեղ ամեն տեսակի սեր մի տեսակի պտուղ կա։ Ոմանք սովորություն ունեն, երբ որ խնդիր են ունենում, վերցնում են Սուրբ Գիրքը ուղղակի կարդում են։ Տեր խոսիր։ Սա լավ է։ Ես հավատում եմ, որ Աստված խոսում է։ Ես հավատում եմ, որ Սուրբ Հոգին մեզ առաջնորդում է։ Ես հավատում եմ, որ Աստված հոգ է տանում մեր համար։ Ես հավատում եմ, որ կա գոյություն ունի ինքնըստինքյան, ինքնաբերաբար, բայց արդարը հավատքով է։ Աստված նախատեսել է, որ արդարը հավատքով է։ Աստված նախատեսել է, որ ծնվածի մոտ խնամակալ լինի։ Ես հավատում եմ, որ եթե խնամակալ չլինի, Եզեկիել 16-րդ գլխում գրված ասում է, դու դաշտի երեսին գցված էիր, եւ քեզ խնամող չկար, քո պորտը կտրող չկար, եւ ես քո մոտով անցա եւ ասեցի ապրի։ Փառք Տիրոջը դրա։ Բայց Աստված չէր նախատեսել, որ այդ ինչ որ մեկը անխնամ դաշտի երեսին պորտը չկտրված խանդարելով փաթաթված գցված լինի, չփաթաթված գցված լինի։ Ամեն։ Աստված չի նախատեսել, որ քո քրիստոնեական կյանքը ընթանա պաումալչանի, ինքնաբերաբար, ինքնըստինքյան։ Աստված նախատեսել է, որ դու հավատքով ապրես։ Իսկ հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից։ Եթե դու բժշկության կարիք ունես, մի վերցրու ընթերցի ամբողջ Աստվածաշունչը։ Ընթերցի բժշկության մասին Աստծո խոսքը, որ քո սրտում բժշկության համար հավատք ծնվի։ Եթե դու ազատագրման կարիք ունես, կարդա ինչ ասում Աստված ազատագրման մասին։ Դու ինձ ես թե չէ։ Հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից։ Այս գրքի բոլոր խոսքերը Աստծո խոսք են։ Բայց այս գրքում շատ խոսքեր կան տարբեր իրավիճակների համար։ Եթե դու ընտանեկան խնդիր ունես, դու կարիք ունես ընտանեկան խնդիրների մասին Աստծո խոսքը լսելու եւ համապատասխան հավատ ձեռք բերելու։ Ամեն, որ քո սրտում համապատասխան հավատ բարձրանա։ Եթե դու պատերազմի կարիք ունես եւ հաղթելու կարիք ունես պատերազմի մասին ունես, այսինքն ամեն տեսակի սեր իր տեսակի պտուղ ա տալիս։ Եվ հավատքը լսելուց է լսելը Աստծո խոսքից։ Համար Հիսուսը Մարկոս 4-րդ գլխում ասում է, նայեցեք ինչ եք լսում։ Նայեցեք ինչ եք լսում։ Որովհետև ամեն տեսակի սերն իր տեսակի պտուղ ա տալիս։ Ուղղակի Աստծուն հավատալը քեզ հաղթող չի դարձնում։ Ուղղակի քանի որ դու հավատում ես Աստծուն եւ գալիս ես եկեղեցի ամեն Կիրակի եւ շաբաթվա օրերին եւ Սուրբ Գիրք ես կարդում մեկ ու աղոթում ես երբեմն, դա քեզ հաղթող չի դարձնելու։ Ամեն վերստին ծնված հաղթում աշխարհին եւ հավատքն է հաղթում աշխարհին, այստեղ ուրիշ բան ասում։ Շատ Կիրակի օրը հավաքույթի մասնակցողներ, շատ տնային հավաքույթի մասնակցողներ, շատ Սուրբ Գիրք կարդացող եւ աղոթող հավատացյալներ ապրում են ոչ թե հավատքով, այլ վախով։ Ապրում են ոչ թե հավատքով, այլ երկմտությամբ։ Ապրում են ոչ թե հավատքով, այլ կասկածով։ Վախը քեզ հաղթություն չի կարա տա։ Երկմտությունը քեզ հաղթություն չի կարա տա։ Հավատքը քեզ կտա հաղթություն։ Իսկ հավատքը լսելուց է լսելը Աստծո խոսքից։ Ո՞ր խոսքից։ Հաղթության խոսքից։ Ամեն։ Դու ինձ ես թե չէ։ Ամեն։ Մեր հավատքը արտահայտվում է մեր խոսքերի միջոցով։ Մեր խոսքերը, մեր կավանանքը, այն ինչ որ մենք խոսում ենք,
մեր հավատքի արտահայտա միջոց, առաջի արտահայտա միջոցն է։ Առաջի արտահայտա միջոցն է։ Ասում մոտիկա քեզ խոսքը Հռոմեացիների 10-րդ գլուխ, ովքեր են կարդացել։ Ինչ խոսք, մոտիկա քեզ խոսքը, ինչ խոսք, հավատքի խոսքը, ամեն, Հռոմեացիների 10-10-ն եմ ետալ, մոտիկա քեզ խոսքը, հավատքի խոսքը, որտեղ է քո բերանումը և որտեղ է քո սրտումը, մոտիկա քեզ խոսքը, հավատքի խոսքը, քո բերանումը և քո սրտումը։ Որտեղ սրտով հավատում ենք արդարանալու համար, բերանով դավանում ենք փրկվելու համար։ Սրտով հավատում ենք արդարանալու համար, բերանով դավանում ենք բժշկվելու համար։ Սրտով հավատում ենք արդարանալու համար, բերանով դավանում ենք ազատագրվելու համար։ Բերանով դավանում ենք հաղթելու համար, բերանով դավանում ենք իրավիճակը փոխելու համար։ Սա հավատքի արտահայտամիջոցն է։ Հավատքը արտահայտվում է խոսքով, դավանանքով։ Ինչ ես դու խոսում։ Ինչ ես դու խոսում, ընդհանրապես, ինչ ես դու խոսում, դա ցույց է տալիս ինչին ես դու հավատում։ Ոչ թե ինչ ես դու խոսում այստեղից, ոչ թե ինչ ես դու խոսում տնային հավաքույթի ժամանակ, երբ որ քննարկում եք Կիրակտորյա քարոզի թեման կամ չգիտեմ Աստծո խոսքից ինչ-որ բան, ոչ թե ինչ ես դու խոսում, երբ որ ինչ-որ մեկին ավետարան ես վկայում, այլ ինչ ես դու խոսում ընդհանրապես, ինչով է լցված քո սիրտը, որտեղ լեզուն խոսում է սրտի ավելցուկից։ Դու չես կարող լցված ունես վախով ու խոսես հավատքի խոսքեր։ Դու չես կարող լցված ունես երկմտությամբ ու կասկածով ու մի օր երբ որ գա պահը հավատքով հաղթես այս աշխարհին եւ փոխես քո իրավիճակը։ Դու ինձ հետ ես։ Դու ինձ հետ ես, դու ինչ-որ բան ստանում ես։ Ամեն ով որ Աստծուց ծնված է հաղթում է աշխարհին։ Կարող ես ասես ամեն։ Ամեն։ Եվ հավատքն է որ հաղթում է աշխարհին։ Որ հավատքը։ Աստծո հավատքը, որով լցված ենք մենք։ Ամեն։ Դրա համար Առակաց 4-րդ գլխում գրված է. Որդյակին ուշադրություն դարձրու իմ խոսքերին։ Իմ խոսքերը քո աչքերից չհեռանան, քո ականջներից չհեռանան, այլ քո ականջները իմ խոսքին դուր։ Եվ նրանք որտեղ դիր, քո սրտում դիր, քո սրտում դիր, որտեղ նրանք գտնողներին նրանք կյանք են և ամբողջ մարմնին բժշկություն։ Ամեն։ Ու կարդացել եք այս համարը։ Առակաց 4:20 և այլն։ Ամեն։ Նայի ինչ ասում իմ խոսքը, կարդա ինչ ասում իմ խոսքը, լսի ինչ ասում իմ խոսքը։ Եվ դիր քո սրտում եք ինչ որ կարդում ես, լսում ես, նայում ես, տեսնում ես, դիր քո սրտում, դիր քո սրտում, դիր քո սրտում, փոխիր քո սրտի պարունակությունը։ Գիտես այսօր երբ որ գնանք ցանկացած մեկի տուն եւ ցանկացած մեկին գտնենք իր առօրյա, որ ասեմ, ռասլավ լինի վիճակում եւ լսենք իր լեքսիկոնը եւ սրտի պարունակությունը, իր բառաբաշարը եւ խոսքերի բաշարը, դա քո հավատքն է, ասեմ իմանաս։ Փոխիր քո սրտի պարունակությունը եւ կփոխվի քո հավատքը։ Փոխիր քո սրտի պարունակությունը եւ կփոխվի քո դավանանքը եւ կփոխվի քո կյանքը։ Ամեն։ Լեզուն խոսում է սրտի ավելցուկից։ Երկրորդ Կորինթացիների 4-րդ գլխում գրված է. Հավատացի, դրա համար էլ խոսեցի։ Ինչի խոսեցի։ Հավատացի։ Խոսեցի, որովհետև հավատացի։ Ամեն։ Երկրորդ Կորինթացիների 4-րդ գլխի 13 խոսք։ Բայց հավատքի նույն հոգին ունենք, որտեղից ունենք նույն հոգին։ Սա կախարդական բան չի, մոգական բան չի։ Ու հավատքի նույն հոգին եկա, չէ։ Որտեղից ունենք հավատքի նույն հոգին։ Խոսքից։ Այն խոսքը, որ դու լսում ես, այդ խոսքը քո սրտում հավատք է առաջացնում։ Այն խոսքը, որով դու լսում ես քո սիրտը, այդ խոսքը քո մեջ հավատք է առաջացնում։ Հավատքի նույն հոգին ունենք, ինչպես գրված է, հավատացի, դրա համար էլ խոսեցի, մենք էլ հավատում ենք, նրա համար էլ ինչ ենք անում, խոսում ենք, ինչ ենք խոսում, ինչ որ հավատում ենք, ամեն, դավանանքը հավատքի առաջի արտահայտամիջոցն է,
որին հետևում է գործելակերպը։ Հակոբոս առաքյալը խոսում է հավատքի գործերի մասին, որ հավատքը առանց գործերի մեռած է։ Շատ կրոնավորներ ներողություն արտահայտությանից, որ ասեմ կրոնավորներ, շատերը չեն հասկանում։ Երկու օր առաջ ես մեկի հետ խոսում էի, չգիտեմ որտեղից էր վերցրել, չգիտեմ դա ճիշտ է թե սխալ է, գուցե դա ճիշտ է, ասում եմ դու Հակոբոս գիրքը չի թարգմանել, որովհետև Հակոբոսը խոսում է գործերի մասին, որը հակառակ է հավատքին, դրա համար դյութերը անտեսել է այդ գիրքը եւ չի թարգմանել։ Ես չգիտեմ թարգմանելա թե չէ։ Եվ ես չգիտեմ ինչն է պատճառը եղել, որ չի թարգմանել։ Եթե չի թարգմանել, բայց որ Հակոբոսը ոչ թե հավատքին հակառակ է խոսում, այլ հենց հավատքից է խոսում, սա փաստ է։ Հակոբոս գիրքը հավատքի գիրք է։ Հակոբոս առաջի գլուխը խոսում է հավատքի փորձառության մասին։ Ամեն։ Ուրախության արժանի բան համարեք, երբ փորձանների մեջ եք ընդունում, դա 1:5-ն է։ Ամեն։ Որտեղ ձեր հավատքի փորձառությունը, չէ, թող կատարյալ գործ ունենա եւ կատարյալ ամբողջ ունենա, լինեք եւ ոչ մի բանի պակասություն չունենաք։ Սա խոսում է հավատքով հաղթական կյանքի մասին, կատարյալ եւ ամբողջ լինեք եւ ոչ մի բանի պակասություն չունենաք։ Եվ դա հնարավոր է հավատքի փորձառության միջոցով։ Ամեն։ Եվ հետագա խոսքերով մենք տեսնում ենք ազատության կատարյալ օրենքի մասին է խոսում, անցյալ անգամ երբ որ ես այստեղ էի, այդ մասին մանրամասնորեն խոսել եմ, չենք անդրադառնա դրան։ Հետո երկրորդ գլխում խոսում է գործերի մասին, որ հավատքը առանց գործերի մեռած է։ Ինչ գործերի մասին է խոսքը։ Մարդիկ չեն հասկանում, շատերը չեն հասկանում սա։ Ժողովուրդ, Աստծո խոսքն ասում է, որ գոյություն ունի հավատքի գործ, գոյություն ունի մարմնի գործ, գոյություն ունի օրենքի գործ։ Աստված ուզում է, որպեսզի մենք սովորենք, օրինակ, որպեսզի ես դա էի նայում, որպեսզի ցույց տամ, որպեսզի օդի մեջ խոսող չլինենք։ Առաջի Թեսաղոնիկեցիների առաջի գլխի 3-րդ խոսքում գրված է. անդադար հիշելով ձեր հավատքի գործը ու սիրո աշխատությունը եւ այլն։ Պողոս առաքյալը Թեսաղոնիկեցիների եկեղեցում գրում է. ես հիշում եմ ձեր հավատքի գործը։ Հավատքի գործերը տարբերվում են մարմնի գործերից։ Մարմնի գործերը հայտնի են, Գաղատացիների թուղթն ասում է։ Ամեն։ Օրենքի գործերներ են հայտնի, որոնցով ոչ մեկը չի արդարանա Աստծո առաջ։ Ամեն։ Աստվածաշունչը խոսում է օրենքի գործերի մասին, խոսում է մարմնի գործերի մասին, բայց խոսում է նաև հավատքի գործերի մասին։ Հակոբոս առաքյալը խոսում է հավատքի գործերի մասին։ Հավատքը հավատքի գործերով է կենդանի լինում։ Հավատքը արտահայտվում է եւ իրականություն է դառնում, դրսևորվում է հավատքի գործերով։ Ամեն։ Հավատքի առաջի արտահայտամիջոցը դավանանքն է։ Ինչ ես դու խոսում, բայց հաջորդ արտահայտամիջոցը գործերն է։ Ինչ ես դու անում։ Ամեն։ Որովհետեւ դու չես կարող հավատաս մի բանի եւ խոսես մեկ այլ բան, հավատաս մի բանի եւ անես մեկ այլ բան։ Ամեն։ Որովհետեւ հավատքը օդի մեջ խոսալ չի։ Այսօր Կիրակի է։ Սրանից 10 օր առաջ մոտավորապես անցյալ 5 շաբթի օրը իմ ոտը ջարդվեց։ Այս ոտս։ Որով իմ աստեղ քայլում է։ Ռենտգենը ցույց տվեց, որ ոտս ջարդված է։ Բայց ես դրանից մի քանի օր հետո նախ այդ օրերին, հաջորդ այդ օրն էր ջարդված օրը ես փորձարեցի, մենք համերգի էինք պատրաստում, ես նվագախմբի դիրիժոր եմ։ Եվ եթե ես չանեի, ուրիշ մեկը չէր կարող անել։ Դա այս պահին ցավոք սրտի անփոխարինելի է։ Այդ գործը, որ ես անում եմ այս պահին։ Ինձ փոխարինող չունեմ, երկրորդ դիրիժոր չկա, որ փորձերն անել եւ այլն։ Եվ ես երկու շաբթի օրը համերգ պիտի տայինք, եւ ես այդ օրն էլ փորձ պիտի անեի, երբ որ ոտս շատ նյութա չի։ Ծռվեց անհաջող ու Խոսքով, հաջորդ օրը որ գնացի ռենտգենի, ասցին ոսկորից փոկվել աստեղ։ Ոտս ուռել էր եւ ես փորձեր պիտի անեի հաջորդ օրը, այն մյուս օրը երկու շաբթի օրն էլ հանում։ Բժիշկներն ասում են, եթե գիպս չդնես, սա ամսուկ ես, դու ոտը ուռած տանը պիտի պարկես, որ անցնի։ Ասի ինչ ամսուկ ես, ես 2 օր հետո համերգ ունեմ։ Պիտի բարձրանամ հրապարակում հազարավոր ժողովուրդների առաջ համերգ ունեմ։ Եվ ես եկա տուն իրիկուն ասի, Հիսուսի անունով ես բժշկված եմ։ Ես չասեցի, որ բժշկվեմ։ Սիրելիներ, այստեղ ուզում եմ շատ կարևոր նուրբ պահ մենք հասկանանք։
Մենք չենք ասում, որպեսի լինի։ Եթե դու ասում ես, որպեսի լինի, դա չի լինի։ Հավատքի, դավանանքի սխալ հասկացողություն եւ կիրառում է եղել տարիների ընթացքում եւ հիմա էլ կա։ Եվ ասում խի որ ասես եղավ, խի որ ասես կլինի, նայած ոնց ես ասում, խի ես ասում։ Հավատացի, դրա համար էլ խոսեցի։ Մոտիկա քեզ հավատքի խոսքը քո բերանում է եւ քո սրտում է։ Հավատքը հուսացած բաների հաստատությունը եւ չերևացած բաների ապացույցն է։ Հավատքը այն ինչին որ դու հուսացած ես, հավատքը դա ասում է այո եւ ամեն հիմա։ Դու ինձ հետ ես։ Հավատքը հուսացած բաների, հավատքը հույս չի, հույսը ապագային է վերաբերում։ Ասում ես ես հավատում եմ որ կբժշկվեմ, ես հավատում եմ որ կորցնվեմ, ես հավատում եմ որ այս խնդիրը կանցնի, դա հույս է։ Այո, կանցնի։ Մի օր, յա կլինի, յա չի լինի։ Ամեն։ Ամեն դեպքում Աստծուն հուսացողը ամոթով չի մնում, Աստված իրան հուսացողին ամոթով չի թողնում։ Բայց հավատքը այն ինչին որ հուսացած ես ասում է, հիմա դա կա։ Հիմա դա ես ունեմ։ Հավատքը հիմա է եւ այստեղ է։ Ինչի հիման վրա ես ասեցի ես բժշկված եմ։ Որտեղ ես բժշկված եմ։ Իսկ դու ես հավատում եմ որ բժշկված եմ։ Ոչ թե ես եմ հորինել դա։ Ես խոսքն եմ ասում։ Ես խոսքն եմ ասում։ Ես խոսքը գրված է, Եսայի 53-րդ գլխում գրված է, նա մեր ցավերը վերցրեց եւ մեր հիվանդությունները կրեց իր վրա եւ նրա վերքերով մենք բժշկված ենք։ Այո։ Մենք նրան հարվածված էինք համարվում, չէ՞, համարում, պատուհասված էինք համարում, բայց նա մեր վերքերի համար վիրավորվեց եւ նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Հալելույա։ Սրանից 2000 տարի առաջ իմ ցավը նա վեր առել, քո ցավը նա վեր առել։ Այստեղ հարցը սրանինն է, դու հավատում ես դրան թե չէ։ Քո հիվանդությունը ոչ թե անցյալ հիվանդությունները, ոչ թե միայն ներկա հիվանդությունները, այլ որ վաղը չէ մյուս օրը կարող է բացահայտվի։ Մի տարի հետո կարող է բացահայտվի, նա վեր է առել, կրել է իր վրա եւ խաչին գամելով իր վերքերով դու արդեն բժշկված ես։ Ոնց որ քո ներկա անցյալ եւ ապագա բոլոր մեղքերն են ներված, այնց էլ քո ներկա ապագա եւ անցյալ բոլոր հիվանդությունների համար վճարված է եւ դու բժշկված ես արդեն։ Նա կրել է դա, նա քո ցավը կրել է, քո վերքը, քո հիվանդությունը կրել է եւ նրա վերքերով դու բժշկված ես։ Ոչ թե պիտի բժշկվես։ Սիրելիներ, տարիներ առաջ ես էլ էի այդպես հավատում։ Ես էլ էի հավատում, ոնց որ կրոնն է սովորացնում։ Տարբերություն կա Հիսուսի խաչելությունից եւ հարությունից առաջ եւ հետո։ Եթե մենք սա չհասկանանք, մենք չենք կարող ապրել քրիստոնեական կյանք։ Շատերը այսօր գալիս են Դավթի նման աղոթում են, Տեր իմ մեջ ու մաքուր հոգի ստեղծի ուղին, մաքուր սիրտ ստեղծի եւ ուղին հոգին օրոքի մեջ։ Սա այս աղոթքը արդիական չի, թող ինձ քարկոծեն, սա արդիական աղոթք չի, սիրելի նոր ուխտի հավատացյալներ, ովքեր որ լսում են, հիմա այստեղ թե կլսեն համացանցում, դա արդիական չի, այդ աղոթքը ժամանակավրեպ է, դրա ժամանակը անցել է, որովհետև նոր ուխտը, որը մեզ խոստացավ Աստված, ասեց ես ձեզ նոր սիրտ կտամ եւ դեր ներսում նոր հոգի կդնեմ։ Եվ ես ունեմ եմ սուրբ հոգի։ Եվ անիմաստ է եւ ասելից նոր հոգի դու։ Անիմաստ ասելի մեջ ուրիշ սիրտ կերտի։ Ես հավատում եմ որ ունեմ, ես ասում եմ փառքես Տեր, որ դու ինձ նոր սիրտ ես տվել։ Փառքես, որ ինձ նոր հոգի ես տվել։ Հալելույա։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Մենք չպետք է կուրորեն անենք այն ինչ որ արել են ոմանք։ Նրանք արել են իրանց ժամանակ, իրանց եղած պայմաններով, իրանց ունեցածի համապատասխան։ Բայց մենք հիմա մեղքի իշխանության տակ գերության մեջ չենք։ Մահվան իշխանության տակ գերության մեջ չենք։ Սատանայի իշխանության տակ գերության մեջ չենք։ Մենք հիմա Հիսուսի հետ նստած ենք հոր աջ կողմը եւ իշխանություն ենք մեղքի վրա, մահվան վրա, սատանայի վրա, հիվանդության վրա, անեծքի վրա,
ենք դրան։ Դու մեզ կա, դա քոնն է։ Ես հավատում եմ դրան։ Դրա համար հետո օրն ասեցի, դու իմ վրա իրավունք և իշխանություն չունես։ Թեկուզ ոտս ծռվել է, թեկուզ ջիլը խախտվել է, ես չգիտեմ ոսկորը, ջիլը, միսը, ինչ է։ Բայց Տեր քո խոսքն ասում է, որ քեզ ապավինողների ուժը դու նորոգում ես, նորապետուր աղտիների պես զարդարվում են, նորոգում ես։ Ուրեմն ես մարմնին հրամայում եմ, որ նորոգված լինի Հիսուսի անունով քո խոսման հիման վրա։ Ու ես վեր կացա, գնացի փորձի հաջորդ օրը այդ ձև։ Հետո փորձից հետո լավ քայլում էի։ Հետո այն մյուս օրը, ու ինձ ասում են, ոնց ես անել, իմ ոտը ուռած էր ահագին։ Ես ասում եմ, ես բժշկված եմ, ոնց պիտի անեմ։ Տան իմ նվագախմբում ոմանք հասկանում են, ոմանք էլ աշխարհիկ մարդիկ են չեն հասկանում, ասում են, բարդ չի յոչո, նորմալ է, ես բժշկված եմ։ Իրանք չէին հասկանում ինչ անել։ Բայց ես ոչ թե ասում էի, որպեսզի դրանով լիվի, ոչ թե վախենում էի, որ ուրիշ բան ասեն, հանկարծ ուրիշ բան կլինի, չէ, ես վստահ եմ, որ բժշկված եմ։ Ես հավատում եմ, որ նա իմ ցավերը կրել է, իմ հիվանդությունները կրել է, եւ ես նրա վերքերով բժշկված եմ։ Ու ես ուղղակի դավանում էի դա, այսինքն ես խոսում էի ինչպես հավատում էի, եւ ես վարվում էի ինչպես հավատում էի։ Եթե ես բժշկված չլինեի, ես ոտս կտնկեի տանը, կպարկեի։ Բայց քանի որ ես ասում եմ բժշկված եմ, ուրեմն պետք է գնամ գործս անեմ։ Ամեն։ Ուրեմն պետք է վարվեմ ինչպես բժշկված մարդ։ Ու ես թեկուզ ցավում էր ասում էի, իմ ցավերը Հիսուսը կրել է։ Դու իմ մարմնի վրա իրավունք չունես։ Ես երկուշաբթի օրը բարձրացա հրապարակում համերգի առանց, այսինքն մինչև երկուշաբթի, արդեն ես չէի թոփնում։ Ու ընդամենը մի 9-10 օր առաջ ժակտված ոտով ես հիմա ձեր առաջ եմ։ Ամեն։ Հալելույա։ Սա հնարավորություն չի, սա հավատք է։ Հավատք ոչ թե ես սուպերմեն եմ, ոչ, սա Տիրոջ շնորհքն է, սա Աստծո խոսքն է։ Աստծո խոսքը կենդանի եւ զորեղ է, Աստծո խոսքը փոխում է ցանկացած իրավիճակ։ Աստծո խոսքը հոգի եւ կյանք է։ Դադարի խոսել վախի խոսքեր, դադարի խոսել երկմտության խոսքեր, դադարի խոսել կասկածի խոսքեր։ Վախը նույնպես հավատք է, բայց վախը հավատք է նրան ինչ որ չի ասում Աստված եւ Աստծո խոսքը։ Վախը հավատք է նրան ինչ որ ասում է Սատանան։ Վայ, կարող եմ նրանից է։ Անուն էլ չեմ ուզում տան։ Ես քանի օր ատովքս ցավում է, են անդեից չլնի։ Ինչ գործ ունի այդ անտերը քո մարմնի մեջ։ Եթե նույնիսկ լինի, պիտի չլինի, որովհետև նրա վերքերով դու բժշկված ես։ Հալելույա։ Վախը տանջանքի ենթակա է։ Բայց կատարյալ սերը վախը մի կողմ ավան։ Գիտեք ինչ սեր, որ Աստված մեզ սիրում է։ Դե մասին է գրված, կատարյալ սերը, կարծացեք դա Հովանես առաջի գլխի 4-րդ խոսքում է, առաջի գլխի առաջի Հովանես 4-րդ գլխում է գրված, առաջի Հովանես 4-րդ գլխում է գրված, եւ սրանում է սերը, որ ոչ թե մենք սիրեցինք նրան, այլ նա սիրեց մեզ։ Եվ 16 խոսքում ասում է. եւ մենք ճանաչեցինք ու հավատացինք այն սերը, որով ինքը մեզ սիրեց։ Եվ հետո խոսում է. Սիրո մեջ բախ չկա, որ սիրո, ինչի մասին են խոսում։ Մեր նկատմամբ ունեցած Աստծո սիրո մեջ բախ չկա։ Եթե դու վստահ ես, որ Աստված քեզ սիրում է, եթե դու վստահ ես, որ Աստծո կամքը քո համար բանին հաճելի կատարյալն է, եթե դու վստահ ես, որ Աստծո խոստումները իրական են եւ կենդանի են քո համար, այդտեղ բախ չի կարող լինի, որովհետեւ կատարյալ սերը, որով դու վստահ ես, որ Աստված քեզ սիրում է, վախը մի կողմ է բանում։ Դու հավատում ես Աստծուն, Աստծո խոստումներին։ Եվ այդ հավատքն է, որ հաղթում է աշխարհին։ Հալելույա։ Ժամանակը արդեն գծում է։ Հա, սորշան։ Հալելույա, փառք Հիսուսին։ Փառք Տիրոջը։ Ամեն։ Հալելույա։ Հավատքը հաղթում է աշխարհին։
Վերստին ծնվածը հաղթում է աշխարհին, որովհետև վերստին ծնվածի ներսում եղող հավատքը մարտահրավեր անետում աշխարհին։ Վերստին ծնվածի ներսում եղող խոսքը մարտահրավեր անետում իրավիճակներին։ Վերստին ծնվածի ներսում եղող ճշմարտության ճանաչողությունը մարտահրավեր անետում երևույթի, որովհետև դա այն խոսքն է, որով տիեզերքը ստեղծվեց, այս երևացող աշխարհը ստեղծվեց։ Այդ խոսքը, լսի սիրելիս, եթե քո մեջ չլինի այս համոզմունքը, այն խոսքը, որ քո սրտում է, հավատքի խոսքը, դա ավելի իրական է, քան երևույթը, որ դու տեսնում ես։ Այն խոսքը, որ Աստված ասել էր, որին ես հավատում էի իմ սրտում, դա այն համար ավելի իրական է, քան իմ իրավիճակը։ 2 տարի առաջ, 2 տարի չի, սրանից մոտ 10 տարի առաջ, 9-10 տարի առաջ, ես հիվանդություն ունեի։ Ես մի տեղ եմ վկայել, դա մի քիչ լավ չի, բայց էլի կասեմ, գեմարով հիվանդություն ունեի։ Երբ որ ես այս ճանաչողությունն ունեցա սրանից 2.5 տարի առաջ, մոտավորապես 2017 թվականի մարտ ամիսն էր, երբ որ ես Տերը իր շնորհքի մասին խոսքը բացեց ինձ։ Ես մեր եկեղեցում ուսուցում էի կազմակերպել եւ այդ ուսուցման ընթացքում ես սկսեցի տեսնել Տիրոջ շնորհքը։ Ու սկսեցի այդ մասին քարոզել, այդ մասին մտածել խոսել։ Ու մի ամիս, 2 ամիս հետո երևի ապրիլ-մայիս ամիսներին այդ սիմպտոմները նորից ի հայտ եկան։ Ես չեմ մանրանա այդ հիվանդության մանրամասնությունների մեջ, եթե այդ սիմպտոմներն ի հայտ են գալիս, դուք պետք է ինչ-որ միջոցներ կիրառես, որ հետո լավ վատ չլինի։ Ես անմիջապես գնացի սառնարան, տեսնեմ այդ պրեպարատները կան, ու մի անգամից Սուրբ Հոգին խոսեց իմ սրտի, ասեց, բայ ինչ ես քարոզում, ինչին ես հանում։ Ես անմիջապես փակեցի դուռը, միջև հիմա չգիտեմ այդ պրեպարատները կան, թե չէ, ես մեն այն, որ առնեմ, թե չէ, որտեղ գիտե, եթե չօգտագործեմ, լավ չի լինի։ Փակեցի դուռը եւ իմ այն ժամանակվա իմացած բոլոր զին արսենալով, ռազմական արսենալով դուրս եկա դրա դեմ Հիսուսի անունով ասելով կյանքի հոգու օրենքը ինձ ազատել է մեղքի մահվան օրենքից դու գեմարոյ ասեցի գտնվում ես մեղքի մահվան տիրույթում որտեղ ցանկացած հիվանդություն մեղքի հետևանքն է որ տանում է մահվան հիշի ցանկացած հիվանդություն մեղքի հետևանքն է որ տանում է մահվան Հիսուս Քրիստոսի մեջ եղող կյանքի հոգու օրենքը ինձ ազատել է մեղքի մահվան օրենքից ես այլևս այդտեղ չեմ Ես հիմա կյանքի հոգու օրենքի մեջ եմ ապրում եւ ասի դու իմ վրա իրավունք չունես այս մարմնի վրա իրավունք չունես նրա վերքերով ես բժշկված եմ Քրիստոսի վերքերով ես դատաստան եմ անում քո վրա Հիսուսի անունով ես արգելեցի այդ հիվանդությունը եւ սկսեցի գոհանալ որ Տեր շնորհակալ եմ որ քո վերքերով բժշկված եմ հաջորդ 3 օրերը ես չգիտեմ թե 3 օրերը դա կարող է լինել 5 օր դա կարող է լինել 10 օր կարող է լինել մի ամիս ես չգիտեմ կարող է լինել մի օր կարող է ընդհանրապես օրեր չլինել, հենց այդ պահին լինել։ Դա ես չեմ որոշում եւ ինձնից չէր կախված։ Հաջորդ 3 օրերը ես բնական հիվանդության դինամիկայի համապատասխան սիմպտոմներով ուղեկցվող դժվար տանջալից օրեր ունեցա։ Այդ հիվանդությանը ուղեկցվող։ Բայց այդ սիմպտոմների մեջ, այդ ցավերի մեջ, այդ երևույթի հակառակ ես Դավանում էի, որ քո վերքերով ես բժշկված եմ, փառք ես Տեր, շնորհակալ եմ, հակառակ այս երևույթին ես բժշկված եմ, որովհետև երևույթով չենք քայլում, այլ հավատքով, երևույթով չենք քայլում, այլ հավատքով, ես չգիտեմ դու հիմա ինչ երևույթի մեջ ես, ինչ իրավիճակի մեջ ես, նշանակություն չունի, սա միայն հիվանդությանն ու բժշկությանը չի վերաբերվում, քո կյանքի ամենատարբեր իրավիճակներին է վերաբերվում, որի մեջ դու կաս եւ որի համար Աստված խոստում ունի։ Եթե Աստված խոսք ունի, խոսք ասել, այդ խոսքը ավելի իրական է, քան այդ քո իրավիճակը, որովհետեւ այդ խոսքով, չերևացող խոսքով ստեղծվեց այս ողջ տեսանելի իրականությունը։ Հավատքով գիտեք, որ աշխարհները Աստծո խոսքով հաստատվեցին եւ չերևացած բաներից այս երևացածները եղան։ Որտեղ է չերևացած բանը։ Աստծո խոսքը Չերևացած բաներից այս երևացածները եղան, ամեն, չերևացած բաներից այս երևացածները եղան,
Քո կյանքում չերևացած բաներ կան, Աստված խոսք ունի, եւ այդ խոսքը քո սրտում է, հավատքի խոսքը, որ քո բերանում է եւ քո սրտում է, ուրեմն արձակիր քո հավատքը եւ փոխիր այդ իրավիճակը Հիսուսի զորավոր անունով։ Հակառակ ինձ հավերին, որովհետև խոսքը ասում է, 2 Կորինթացիների 5-րդ գլխի 7-րդ խոսքը, երևույթով չեն քայլում, այլ հավատքով։ Հավատքը լսելուց լսելը Աստծո խոսքից, հավատքը հենված է Աստծո խոսքի վրա։ Երևույթը մենք տեսնում ենք, բայց հավատացողի համար չերևացած Աստծո խոսքը ավելի իրական է, քան երևույթը, քան ցավը, քան իրավիճակը։ Ամեն։ Եվ ես ասում եի, դավանում եի, որ քո վերքերով ես բժշկված եմ, շնորհակալ եմ։ 3 օր հետո բոլոր սիմպտոմներն անցան։ Ոչ մի ցավ չկար, ոչ մի նշան չկար, ոչ մի նախանշան չկար։ Արդեն 2.5 տարի է անցել։ Այդ զիբիլը երբեք չի վերադարձել իմ մարմին։ Նախորդ 8-10 տարիների ընթացքում չհաշված 2.5 տարի առաջ որ հավատքը հաղթեց այդ իրավիճակին։ Ամիսը մեկ, 2 ամիսը մեկ այդ սիմպտոմները դրսևորվում էին եւ ես այդ դեղորայքը օգտագործում էին դրա։ Արդեն 2.5 տարի է, ես ոչ մի դեղորայք չեմ օգտագործում, որովհետև նրա վերքերով ես բժշկված եմ։ Եվ դա երբեք չի վերադառնալու։ Որովհետև Հիսուսը ասել է, նրա վերքերով դու բժշկված ես։ Եվ ես հավատում եմ դրան։ Ես հավատում եմ Աստծո խոսքին։ Ես անուղղելի հավատացյալ եմ։ Ոչ մի սատանա ինձ չի կարա հակառակը համոզի։ Ոչ մի տեր, ոչ մի փորձություն չի կարա ինձ հակառակը համոզի։ Որովհետև ինչ որ ասել Աստծո խոսքը, դա կենդանի է եւ զոր է, դա հոգի է եւ կյանք, եւ դա կփոխի ցանկացած իրավիճակ։ Եվ եթե հավատաս, ոչ մի իրավիճակ քո կյանքում չի կարա փոխի քո հավատքը։ Դրա համար ամուր բռնիր Աստծո խոսքը եւ փոխի քո կյանքի ցանկացած իրավիճակ։ Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Հալելույա։ Ես մի ժամանակ դիվերսիոն։ Հովսեփի մասին բոլորս գիտենք։ Լսել եք Հովսեփի պատմությունը։ Հովսեփի խնդիրները սկսեցին ընդդելից, երբ որ Հովսեփը երազ տեսավ։ Դուք ինձ եք թե չէ։ Երբ որ Աստված քեզ բան է ասում, քո խնդիրները սկսվում են դեռից։ Դա այդպես է։ Որովհետև երբ որ Աստված քեզ մի բան է ասում, Շնամին անորենը, այս ամբողջ աշխարհը մոլորեցնողը, բանսարկուն եղբայրների դեմ չարախոսողը դուրս է գալիս դրա դեմ, որպեսզի խեղդի այդ խոսքը, կործանի այդ խոսքը, տապալի այդ խոսքը, որպեսզի դա չի իրականանա։ Որովհետև ամեն ինչ որ Աստված ասում է, Աստված հենց նես չի ասում, ասում նպատակի համար։ Դա ստրատեգիական նշանակություն ունեցող խոսք է։ Ամեն։ Հովսեփն էլ մի ամիտ վեր կացավ իր երազը պատմեց։ Ու իր խնդիրները սկսվեցին դրանից։ Ամեն։ Դե ծնողները Հովսեփը սիրելի որդին էր, հիշում եք չէ, Հակոբի սիրելի որդին էր։ Այնքան որ մի հատ գույնզգում պատմուճան էր կարել իր համար, հագցրել ու այդ պատմուճանն էր ջղայնացնում աղբերների։ Խիքը տարբերվի մեզնից, չէ։ Բայց ավելի շատ դա բարգացրեց իր եղբայրներին եւ գիտեք պատմությունը, որ եղբայրները որոշեցին Հովսեփի հարցերը լուծել։ Ու գցեցին մի հատ փոս, որ այնտեղ մեռնի։ Հետո չգիտեմ, աղբերներից մեկի գութը շարժվեց, չգիտես խի, բայց գիտենք խի եւ որոշեցին չթողեն այդ փոսում մեռնի։ Քարավանը տեսան, ասին ծախենք թող գնա, որտե կմեռնի, ինչ կդառնա։ Իրանք էլ չիմանալով, որ իրանք իրականացնում են Աստծո կամքը։ Գիտեք, մեր համար հեշտ է։ Ցանկացած մենք կարդում ենք Աստվածաշունչը, բարձում ենք, կարդում ենք պատմությունը, այո, չէ, ամեն ինչ հեշտ է։
Բայց տեղափոխվի Հովսեփի հետ, իր հետ գնա այդ փոսը, դու տեսայ երազ ես տեսել, տեսիք ես տեսել, համաշխարհային նշանակություն ունեցող։ Ու հանկարծ հայտնվում ես այդ փոսում, Տեր Աստված, բա էսեն հա, ստե պիտի մեռնեմ, բա երազը, բա այն որ ասում էի, հա։ Հետո Հովսեփը հայտնվեց Պետապրեսի տանը։ Մենք կարծում ենք, որ Պետապրեսի տանը Հովսեփը օքեյ դες լավ, ամեն ինչ հաջող է իրանում, գիտեք թե հենց գնաց հասա Պետապրեսի տան, այնտեղ սպասում էին իրան, որ ասում, այ Հովսեփ եկել ես, այս առաջի սենյակը քեզ, այս մի խոսքով, չէ, այդպես չէ։ Տարիներ անցան, ստրկության տարիներ անցան։ Հովսեփը իր կյանքով եւ աշխատանքով ցույց տվեց եւ Աստված իրան բարձրացրեց Պետապրեսի տանը։ Ամեն։ Իմաստություն կար, շնորհ կար Հովսեփի վրա։ Եվ դրսևորվեց այդ շնորհքը։ Եվ Հովսեփը դարձավ Պետապրեսի տան կառավարիչը։ Գիտես ինչ էր։ Խի էր Պետապրեսի տան կառավարիչը։ Պրակտիկա էր անցնում, որ հետո դարձնա Եգիպտոսի կառավարիչը։ Աստված Հովսեփային պրակտիկա էր տալի։ Հովսեփը Պետապրեսի տանը պրակտիկանտ էր։ Ամեն։ Հետո ամեն ինչ հաջող է, հաջող դավաճանությունը, դավադրությունը ու հայտնվեց բանտում։ Երբեմն մտածել եք Հովսեփի օրերը բանտում։ Բանտում են նրանք գրկապած չընդունեցին, ասին, վայ Հովսեփ եկել ես արդեն արի, դու ես զոննայողը կլինես։ Չէ, տես չէ։ Ամեն։ Հիմա կա չէ, որ գողերը գնում են բանտ, արդեն իրանց համար դեպ սենյակը կա, հեռուստացույցը, հեռախոսը, չէ, տես չէ։ Հովսեփը գնաց բանտ ու սկսեց նորից։ Եվ Տիրոջ շնորհքը նրա վրա էր։ Եվ Տերը իրան բարձրացրեց մի խոսքով, որպեսզի ինքը եւ գիտեք այդ ամենը ինչ էր։ Ծննդոց 45-րդ գլխում այդ մասին գրված է։ Ծննդոց 45-րդ գլխում երբ որ Հովսեփի եղբայրները գալիս են Հովսեփի մոտ եւ այն պահին որ Հովսեփը իրան բացում է եղբայրների առաջ ով է ինքը այսպես է խոսում երրորդ խոսքից ծննդոց 45:3 եւ Հովսեփը ասաց իր եղբայրներին ես Հովսեփն եմ իմ հայրս տակավին ողջ է ու եղբայրները չէին կարողանում պատասխան տալ նրան թուքը բերանների մեջ չորացավ պատկերացնում եք որ Հովսեփը իրան բացահայտեց իր աղբերներին ասցին այս վերջ մեր վերջ եկավ հեսա լրիվից բայց տեսեք ինչ ասում Հովսեփը եւ նրա արջը ապշած մնացին եւ Հովսեփը ասեց իր եղբայրներին ինձ մոտ եկեք նրանք էլ մոտ եկան եւ ասեց ես եմ ձեր եղբայր Հովսեփը որ Եգիպտոս տարվելու ծախեցիք ուստի հիմա ինձ այնտեղ ծախելու համար մի վշտացեք ու ձեզ ծանր չերևա քանի որ Աստված ուղարկեց ինձ ձեր առջևից ձեր կյանքը պահելու համար մի վշտացեք Աստված արեց դա Փառք Հիսուսին Փառք Աստծուն ամեն հալելույա եւ շարունակության մեջ ասում է 7-րդ խոսքում եւ Աստված ինձ ձեր առջևից ուղարկեց որպեսզի երկրի վրա ձեզ սերունդ պահի եւ մեծ ողորմությունով ձեզ ապրեցնի որտեղից Հովսեփը սա իմացավ եւ ինչը Հովսեփին պահեց հիշում եք երազը որ Հովսեփը տեսել է երազը որ Հովսեփը տեսել է արևը լուսինը եւ աստղերը երկրպագություն կանեն ու Հովսեփի անցած ճանապարհը միջև ծննդոց 45-րդ գլխի Հովսեփի բերանից դուրս եկած է խոսքը եկեք մի տեղ Սաղմոս 104 105 ներողություն Սաղմոս 105 եկեք 15 խոսքից ընթերցենք որ ավելի պատկերավոր լինի ասելով իմ օծյալներից մի դիպչեք ու իմ մարգարեներից չարություն մի արեք ու սով կանչեց երկրի վրա հացի բոլոր զորությունը կոտրեց նրանց առջևից մարդ ուղարկեց Հովսեփը որ ծառայության ծախվեց նրա ոտքերը կապանքով նեղեցին
նրա անձը երկաթի մեջ դրվեց մինչև այն ժամանակ, որ Տիրոջ խոսքը եկավ եւ Տիրոջ խոսքը փորձեց նրան։ Հակոբոսը խոսում է, որ ձեր հավատքի փորձառությունը ավելի պատմական է։ Պետրոսը խոսում է այդ մասին։ Ամեն, որպեսզի ոչ մի բանի պակասություն չունենաք, այլ ամբողջ եւ կատարյալ լինեք։ Տիրոջ խոսքը եկավ Հովսեփին, դա այն խոսքն էր, որ ինքը տեսել էր։ Եվ ինքը խոսի մեջ հայտնված։ Ինքը պետապրեսի տան է, դժվար ստրկության, դժվար տարիներին, այստեղ խոսում է, երկաթով կապեցին ոտերը, կապանքների մեջ հայտնվեց։ Մինչև որ Տիրոջ խոսքը փորձեց։ Ինչ ասանշանակում։ Ինչ ենք հասկանում սա։ Դա հավատքի խոսքն է, որ Հովսեփը իր սրտում պահեց մինչև վերջ։ Այն փոսի մեջ Հովսեփը ասեց. «Տեր, դու կենդանի ես, թեև ինձ գցել են ստեղ, բայց դու ինձ տեսիք ես տվել։ Իմ փրկիչը կենդանի է»։ Պետապրեսի տանը այդ տարիների ընթացքում Տեր, ես չգիտեմ խի եմ այստեղ, բայց դու գիտես, բայց այն ինչ որ դու ասել ես, դա իրական է։ Իմ փրկիչը կենդանի է, ես չեմ մեռնելու, մեզ չեմ մեռնելու, մինչև չտեսնեմ այն ինչ որ դու ասել ես։ Տիրոջ խոսքը փորձում էր Հովսեփին։ Հետո Հովսեփին դրեցին բան, երկաթով կապեցին, շղթաներով կապեցին։ Հովսեփն ասեց նշանակություն չունի, ես չգիտեմ ինչի համար եմ այստեղ, բայց ես չեմ մեռնելու այստեղ։ Ցանկացած մեկը ասել վերջ, ես գտեցի այստեղ։ Ինձ ցմահ տվել են Եգիպտոսի բանտում, ոչ ծանոթ ունեմ, ոչ բարեկամ ունեմ, չէ, ես մեռա, բայց Տիրոջ խոսքը իր սրտում է։ Ասում են իմ փրկիչը կենդանի է։ Դու որ ասել ես, դու կանես դա։ Որտեղ քո խոսքը կենդանի եւ զորել է, ես հավատում եմ։ Քո իրավիճակի մեջ դու խոսք ունես, եւ այդ խոսքը եկել է փորձի քեզ։ Դու երևույթին կհավատաս թե խոսքին։ Դու հավատքով կհաղթարես այդ իրավիճակը, թե կմեռնես քո իրավիճակի մեջ, մերժելով Աստծո խոսքը։ Սատանան հուսահատությունը, հիասթափությունը, երկմտությունը, վախը, անհավատությունը բերում է, որ քեզից գողանա քո տեսիքը եւ կորտանի քո կյանքը, տապանակար դնի քո վրա։ Եվ գրիչ ստացվեց։ Բայց Աստված ոչ մեկի վրա տապանակար չի դնում։ Որովհետև Աստծո խոսքը ասում է, երկնքից եկած խոսքը մինչև իր գործը չի անում, երբ չի վերադառնում։ Հալելույա։ Այդ խոսքը, որ դու ստացել ես Աստծուց, այդ խոսքը պիտի իրականություն դառնա, որովհետև կամենանը եւ անելը ինքն է ներգործում քո մեջ իր հաճության պես։ Եվ ինքը հետևողական է։ Ինքը հետևողական է, որ դա իրականություն դարձնի։ Մարգարեն ասում է, Տիրոջ բերանը խոսեց եւ նա պիտի կատարի։ Հալելույա։ Եթե դու հավատաս, եթե դու վերցնես այդ խոսքը, եթե դու պահես այդ խոսքը։ Ամեն։ Սամսոնի մասին ամբողջ կրոնական աշխարհում Սամսոնը բացասական կերպար է։ Չէ՞։ Երբ որ ասում ես Սամսոնի չես հավատում, հաղթող։ Չէ, երբ որ ասում ես Սամսոն, դավաճան, անհավատարիմ, շնացող, չէ՞։ Սամսոնի կերպարը։ Եկեք նայենք տենանք Աստծո խոսքը ինչ ասում Սամսոնի մասին։ Բացենք Եբրայեցիների 11-րդ գլուխ։ Եբրայեցիների 11-րդ գլխում գրված է։ Եկեք 32 խոսքից ընթերցենք։ Եվ ինչ ասեն Եբրայեցիների 11-32։ Որովհետև ժամանակը բավարար չի, որ պատմեն Գեդեոնի ու Բարակի ու Սամսոնի ու Հեփթայիլի եւ Դավիթի ու Սամուելի եւ ուրիշ մարգարեների համար, որոնք հավատքով թագավորությունների հաղթեցին, արդարություն գործեցին, խոստումների հասան, առյուծների բերան փակեցին, կրակի զորություն մարեցին, սուրից ազատվեցին, տկարության մեջ ուժովացան, պատերազմի մեջ զորավոր եղան, օտարների բանակ ցվրեցին եւ այլն։ Եբրայեցիների 11-րդ գլուխ ովքեր գիտեն ինչ գիրք ասա, ինչ գլուխ է։ Հավատքի հերոսների պատկերասրահը, չէ՞, դեռ կապված Աբրահամի նկարը, Սարայի նկարը, Նոյի Մովսեսի նկարը եւ այլն, ու հանկարծ Սամսոնի նկարն է կապված, տակը գրված թագավորություն հաղթող Սամսոն։
Ինձ հետ ես թե չէ։ Սամսոնը խոսք ուներ Աստծուց ստացած եւ զորություն ուներ։ Ամեն։ Եվ ճշնամուն թված թե Սամսոնի հարցերը լուծել է իր կյանքում խնդրեմ բերելով։ Ամեն։ Բայց Տիրոջ խոսքը ոնց որ փորձեց Հովսեփին, նենց էլ փորձեց Սամսոնին։ Սամսոնը ի վերջո աչքերը հանած, հիշում եք, որպես մի հատ ես կապված էր սատանայի ջրաղացին եւ պտտեցնում էր այդ ջրաղացը, հիշում եք, պտտեցնում էր այդ ջրաղացը եւ սատանան ասում էր վերջ, այս դրա հարցերն էլ լուծեցիք, տապանակ հանդրեցիք, աչքերը հանված, զորությունը գնացած, կապված ծառայում է անօրենի թագավորությանը։ Բայց Տիրոջ խոսքը ետ չի դառնում, մինչև իր գործը չի անում։ Եվ Սամսոնը, քանի որ չէր հաշտվել իր ապարտության հետ, մի օր ասեց, Տեր, եւ այդ ժամանակը որ պտտվում էր, պտտեցնում էր, ասում էր, Տեր, ես չգիտեմ ինչքան եմ պտտվելու, ինչքան եմ ես ջրաբացը, բայց մեռնելուցս առաջ ինձ հնարավորություն տուր։ Ինձ շանս տուր, աչքերիս վրեժը լուծեմ։ Հիշում եք այդ խոսքը դատավորած գրքում։ Հնարավորություն տուր։ Եվ Աստված դրան էր սպասում։ Աստված Սամսոնի այդ խոսքին էր սպասում։ Եվ թեկուզ ինքը տենց պտտեցնում էր սատանայի ջրաղացը, բայց Աստծո խոսքն ասում է, որ Սամսոնի մազերը երկարում էին։ Եվ գիտեք, որ ասում սատանան իմպրովիզացիայի հատկություններ չունի, տաղանդ չունի։ Գիտեք, անօրենը չփայմեց, որ մազերը նորից կտրեն։ Նրանք ասում էին վերջ։ Սամսոնի քարը գցած է, հա, տապանակարը դրված է, բայց գիտեք, տապանակարը Աստված կարա դնի մենակ, եւ Աստված տապանակար չի դնում։ Ամեն։ Հալելույա։ Ու մի օր Սամսոնը դուրս եկավ, վեր կացավ, եւ այդ խնջույքի օրը գիտեք պատմությունը, կործանեց սատանայի նրագլխին եւ Սամսոնի մասին գրվեց։ Նրա վերջի օրերի սպանվածների թիվը ավելին էր, քան ամբողջ կյանքում փղշտացիներից, մերձվածներից թվին, ալելույա, Աստված ռևանշ պիտի արի, ալելույա, փառք Հիսուսին։ Դրա համար Սամսոնը գրվեց որպես հաղթող, ալելույա, փառք Հիսուսին։ Նշանակություն չունի, դու ինչքան ես անհավատարիմ գտնվել, ինչքան խորն ես ընկել, ինչպիսի իրավիճակում ես գտնվում հիմա։ Եթե նույնիսկ մահվան շուքի ձորով անցնես, չարից չվախենաս, որովհետև քո վերը քո հետ է, եւ երկնքից եկած խոսքը պիտի հաղթանակի քո կյանքում։ Ալելույա։ Սատանան ուզեց Դավիթի հարցերը լուծի։ Հիշում եք։ Դավիթը մի բան արեց, որ ըստ օրենքի պիտի քարկոծվեր ու մեռներ։ Համաձայն եք։ Ու Դավիթը նես չէր, որ երբ որ արեց, զղջաց, ապաշխարեց, չէ, Նաթանը եկավ, պատմեց, Դավիթն էլ վեր կացավ, ասեց, այդ մարդը պիտի մեռնի։ Արդեն եք չէր իմանում, որ իրա մասին է խոսքը։ Բայց մտածում էր գեղից մարդ չկա։ Ամեն։ Նաթանն ասեց, դու ես այդ մարդի Դավիթը։ Եվ այդ Նաթանի խոսքերը դատավճիռ էին։ Դավիթը պիտի մեռներ։ Իր խոսքի համաձայն եւ Աստծո խոսքի համաձայն, օրենքի համաձայն։ Պիտի քարկոծվեր մեռներ։ Ոչ միայն Դավիթը, Բերսաբեն էլ հետ։ Ըստ Աստծո խոսքի, ըստ Հինուխտի օրենքի, որովհետեւ Բերսաբեն չէր հակառակը։ Ամեն։ Պիտի քարկոծվեին մեռնեին։ Ոմանք ասում են, դե Դավիթը պատիժը կրեց, երեխան մեռավ։ Դավիթի պատիժը երեխան չպիտի լիներ։ Ինքը եւ Բերսաբեն պիտի քարկոծվեին ըստ օրենքի։ Որտեղ դեռևս Հիսուսը խաչված եւ հարություն առած չէր։ Եվ Դավիթը այն կինը չէր, որ բերեցին Հիսուսի մոտ, որ ասաց գնա այլևս մեղքի գործ։ Ամեն։ Ով որ մեղք չունի, թող նա հավիլի։ Բայց Դավիթը չքարկոծվեց։ Դավիթը եզակի մարդկանցից մեկն էր, որ հին ուխտում հասկացավ Տիրոջ շնորհքը։ Որ ասեց երանի նրան, որին Տերը մեղք չի համարում,
Երանի նրան, որի անօրենությունները թողվեցին։ Սա նոր ուխտի խոսք է, սա շնորհքի խոսք է, սա արդարության խոսք է։ Դավիթը եզակի մարդն էր, մարդկանցից մեկն էր, որ մտավ եւ կերավ առաջավորության հացը ու չզարգվեց։ Ամեն։ Դավիթը հին ուխտի միակ մարդն է, որ ապրելով հին ուխտում հասկացել էր Տիրոջ շնորհքը։ Երանի նրան, որի անօրենությունները թողվեցին, որին Տերը մեղք չի համարում։ Ալելույա, փառք Հիսուսին։ Տիրոջ շնորհքը նա է, որ Աստված մեզ տալիս է այն, ինչին մենք արժանի չենք։ Աստված մեզ չի հատուցում մեր մեղքերի համեմատ, այլ մեզ տալիս է այն, ինչին մենք արժանի չենք։ Ինչ որ ենք նրա շնորհքով ենք, եւ նրա շնորհքը մեր վրա իզուր չի։ Ամեն։ Գիտեք ինչի համար, որովհետև Աստված նախատեսել է, որ Դավթի սերունդից Հիսուսը ծնվի։ Ամեն։ Այն ինչ որ Աստված նախատեսել է դա լինելու է։ Անկախ ամեն ինչից հակառակ անօրենի բոլոր ծրագրերի, եւ Աստված ասեց իմ սրտի համեմատ սիրտ ունեցող մարդ կտա։ Դավիթի մասին։ Երեք ինչի մասն էր դա, որ նա հասկացավ Տիրոջ շնորհքը։ Դավիթը ճանաչեց Տիրոջ շնորհքը։ Իմ սրտի համեմատ սիրտ ունեցող մարդ կտա ես։ Ալելույա։ Զարմանալի է, բայց ես Եբրայեցիների թղթում կարդում եմ, Եբրայեցիների 11-րդ գլխի 31 խոսքում գրված է. հավատքով Ռահաբ օրնիկը անհավատների հետ չկորսվեց, որ լրտեսներին խաղաղությամբ ընդունել էր։ Եբրայեցիների 11-րդ գլխում Ռահաբի նկարն էլ կա։ Ռահաբը հեթանոս էր, Երիքովի Պարիսպի բնակիչներից մեկն էր։ Ամեն հիշում եք։ Երբ որ լրտեսներն եկան, Ռահաբը ընդունեց։ Ինչ արեց? Ասեց ես լսել եմ ձեր Աստծո մասին։ Ես լսել եմ ձեր մասին։ Եվ գիտեմ, որ Տերը մեզ ձեր ձեռքն ատա։ Ես ձեզ կպահեմ, բայց ինձ հիշեք։ Եվ իրան ասեցին, պապուհանից հետ մի հատ քող կկապես կարմիր, հիշեք։ Շատ հետաքրքիր էր այդ քողը ում համար, որովհետև Երիքովի պարիսպները Աստված քանեց։ Ամեն։ Նես չէ, որ գալու էին գրավել ու հանկարծ, բայց գիտես, Երիքովի պարիսպները քանդվեցին բացի այն հատվածից, որտեղ Ռահաբի տունը կար, որտեղից այդ կարմիր թելը կապված էր։ Եվ Աստծո խոսքը դրան կոչվում է հավատք։ Հավատքով Ռահաբը։ Եվ Ռահաբը ով է? Մատթեոս առաջի գլուխը։ Եվ Սաղմոնը ծնեց Բողոսը Ռահաբից։ Ռահաբը Բողոսի մայրն է։ Ամեն։ Ալելույա։ Եվ Բողոսը ծնեց Օբեդը Հռութից։ Սատանան ուզում էր Հռութի ընտանիքը կործանել։ Հիշում եք, գնացին Մովաբի երկիր, տղաներն ու ամուսինը մեռան։ Հետո ասեց գնացեք, հարսներին ասեց գնացեք ձեր ճակատագրի կետը, մենք դժբախտացանք։ Մեր կյանքը քայքայվեց, մեր կյանքը քանդվեց։ Չգիտեմ դու ինչ իրավիճակում ես եւ ինչ հուսահատության խոսքեր ու մտքեր են այցելել քեզ։ Եվ Աստված տապանակար չի դնում։ Դրա համար դու տապանակար մի դիլ, միշտ ապի տապանակադիր եւ թույլ մի տուր որ սատանան քո վրա տապանակար դնի։ Ամեն։ Այն մի հարսը գնաց, այս մի հարսը ասեց, որտեղ դու լինես, այնտեղ ես կլինեմ, որտեղ քո ժողովուրդը, այնտեղ իմ ժողովուրդը։ Ամեն։ Եվ վերադարձավ։ Եվ վերադարձավ, մենք գիտենք, որ Հռութից ծնվեց Օբդեդը, Օբդեդից ծնվեց Հեսեն, Հեսեից Դավիթը։ Աստված Ռահաբին եւ Նոեմիին Հռութին օգտագործեց Հիսուսի սերնդաբանության համար։ Քսի նշանակություն չունի անորենը ինչ ծրագրեր ունի քո կյանքի համար։ Եթե Աստված քո կյանքում որոշել է ծրագիր ունի դա իրականություն է դարձնելու, որովհետև կամենալը եւ անալի ինքն է ներգործում մեր մեջ իր հաճության պես։ Ալելույա, փառք Հիսուսին։ Ամեն։ Եվ այն խոսքը, որ դու Աստծուց ունես, այդ խոսքը դրված է նպատակի համար եւ նշանակության համար։ Տիրոջ խոսքը փորձեց Հովսեփին, Տիրոջ խոսքը փորձեց Սամսոնին, Տիրոջ խոսքը որ փորձում է քեզ։ Վերջում հավատքի խոսքը եւ փոխի քո իրավիճակը։ Ինչքան ուզում է անիրականել լինի, ինչքան ուզում է անիրականել լինի, Աստված չի կանչել որ մենք հնարավոր բաներ անենք։ Աստված մեզ կանչել է անհնարինը իրականություն դարձնենք Աստծո կենդանի եւ հավիտենական խոսքով։ Ալելույա։
Փառք Հիսուսին, եկեք կանգնենք Աստծո։ Թե չէ որ ես շարունակեմ երկար շարունակեմ։ Դու ծնվել ես հաղթելու համար։ Այն սերմը, որից դու ծնվել ես, այդ սերմը հաղթում է աշխարհին։ Այդ սերմի անունը կենդանի եւ զորեղ է, հավիտենական է, ամեն։ Եվ դու ծնվել ես ճեղքելու ցանկացած իրավիճակ եւ հաղթելու ցանկացած իրավիճակ։ Քո մեջ եղող Աստծո խոսքը սոլուցիոն ունի փոխելու ցանկացած իրավիճակ։ Նշանակություն չունի դու ինչքան ես գերության մեջ եղել։ Աստված ուզում է որ դու հիմա վերցնես խոսքը եւ փոխես քո իրավիճակը։ Հիմա դու մեղքի իշխանության տակ գերության մեջ ես։ Ասում է, այլևս մեղքը պիտի չդիրի ձեր վրա։ Ոմանք խնդիր ունեն մեղքի հետ գուցե։ Ասում է, այլևս մեղքը պիտի չդիրի քո վրա։ Որովհետև օրենքի տակ չեք, այլ շնորհքի տակ։ Հիմա դու իշխանություն ես մեղքի վրա։ Մի ժամանակ մեղքը իշխանությունն էր քո վրա, որովհետև դու ընկած էի եւ օրենքի տակ էի։ Բայց հիմա դու շնորհքի տակ ես եւ դու իշխանությունն ես մեղքի վրա, դու իշխանությունն ես մահվան վրա, դու իշխանությունն ես սատանայի եւ նրա ողջ զորության վրա, դու իշխանությունն ես հիվանդության եւ արհավիրքի վրա, դու իշխանությունն ես սատանայի վրա, որ փորձում է քո ընտանիքը քայքայել, փորձում է քո երեխաներին քեզանից զատել, դու իշխանություն ունես, դու կարաս կապես խավարի զորությունը եւ արտակես Աստծո թագավորությունը քո կյանքի մեջ Հիսուսի զորավորանքով։ Հալելույա։ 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 Վերջինու նախաձեռնությունը քո ձեռը։ Իրավիճակներին ոչ թե տիրում է անօրենը եւ այդ իրավիճակները որ քո վրա տիրում են, իրավիճակներին տիրում է Աստծո խոսքը, իրավիճակներին տիրում է հավատքը եւ իրավիճակներին տիրում ես դու, որովհետեւ Բերեստին ծնվածը հաղթում է իրավիճակներին։ Ամեն։ Եկեք այդ աշխարհանվանակ գնենք այդ իրավիճակը, հաղթում է հիվանդությանը, հաղթում է կապանքին, հաղթում է գերությանը եւ հավատքն է որ հաղթում է գերությանը, հավատքն է որ հաղթում է այդ կապանքը, իրավիճակը, հիվանդությունը եւ ցանկացած երևույթ։ Ամեն։ Դրա համար նախաձեռնությունը վերցրու քո ձեռքը, որովհետեւ Աստված նախասահմանել է որ դու լինես գլուխ եւ ոչ թե պոչ, վրա եւ ոչ թե տակ, ոչ թե հերևես, այլ նախաձեռնես, ոչ թե լսես, այլ հրահանգես Հիսուսի զորավոր անունով։ Մոտիկա քեզ խոսքը, մոտիկա քեզ խոսքը, հավատքի խոսքը, որ քո բերանում է եւ քո սրտում է։ Ամեն։ Հիմա մենք արտադրենք քո աղոթքը եւ հրճակենք Տիրոջ խոսքը։ Քո իրավիճակի վրա հրճակի Աստծո խոսքը։ Քո իրավիճակի վրա հրճակի հավատքը Հիսուսի անունով։ Հալելույա։ Հալելույա։ Հիսուսը ասեց. Տիրոջ հոգին իմ վրա է, եւ Տերը ինձ օծեց։ Ինչի համար։ Տերը ինձ օծեց գերիներին ազատություն, բանտարկյալների բանտից բացվելը, հրճակելու եւ Տիրոջ ընդունելի տարին հայտարարելու։ Ամեն։ Հովհաննեսն ասում է դուք օծություն ունեք Սուրբից։ Ովքեր օծություն ունեն Սուրբից։ Դու օծություն ունես Սուրբից։ Օծությունը քանդում է գերությունը։ Օծությունը կորտանում է գերությունը։ Դու օծություն ունես Սուրբից, որ գերիները ազատվեն, որ բանտարկյալները բանտից բացվեն եւ Տիրոջ ընդունելի տարին Ստեփանավարում հրճակվի, Տիրոջ հոբելյան տարին հրճակվի քո ընտանիքում, քո քաղաքում եւ որտեղ որ ողջ կդնես Հիսուսի զորավոր անունով։ Հալելույա։